Բարե բոլորին, այսօր մարտի 14-ն է, լուսնային 5-րդ օրը, որը սկսվում է առավոտյան ժամը 07:49-ից մինչև մարտի 15-ը ժամը 09:05։ Այսօրվա քարերն են բիրուզան, յանտարը և մրամրը, իսկ գույները բաց կապույտը, մանուշակագույնը և երկնագույնը։ Օրվա կարգախոսը դա տրամաբանությունը հաղթում է զգացմունքներին։ Օրվա կարգախոսը և օրվա խորհրդանիշը դա միաեղջյուրն է։ Հունական դիցաբանության մեջ միաեղջյուրը նվիրված է Արտեմիսին, կույս աստվածուհուն։ Ըստ լեգենդի, միայն կույսը կարող էր ընտելացնել նրան։ Միաեղջյուրը մաքրության և խստության խորհրդանիշ է։ Ճակատագրական օր է։ Եթե տիեզերքը ձեզ պարտք է, ապա այսօր պարտքը անպայման կվերադարձնի։ Միգուցե դուք ստանաք շատ արժեքավոր տեղեկատվություն, որը կօգնի ձեզ ճակատագրական շրջադարձ կատարել։ Բայց գլխավորը դա բաց չթողնեք։ Ուշադիր հետևեք ամեն ինչին։ Տեղեկատվությունը կարող է գալ միանգամից անսպասելի վայրից։ Օրինակ, թերթի կտորից կամ զրույցից կամ ավտոբուսի մեջ նաև։ Ովքեր միայնակ են և փնտրում են իրենց երկրորդ կեսին, ապա մեծ հնարավորություն ունեն հանդիպելու իրենց սիրուն։ Բայց մեծ ուշադրություն դարձրեք այսօրվա ծանոթություններին։ Հինգերորդ լուսնային օրը հեշտ է սիրահարվել առաջին հենց հայացքից։ Ժամադրությունները հագեցած կլինեն ռոմանտիկ դրամադրություններով։ Հինգերորդ լուսնային օրը անցանկալի ամուսնության համար, քանի որ ընտանեկան հարաբերությունները կոնֆլիկտային կլինեն և փոխմբռնում ու կայունություն չի լինի։ Ամուսնացած զույգերը կարող են լուրջ փոփոխություններ կատարել իրենց կյանքում, ինչպիսիք են բնակարան ձեռքբերելը կամ փոխելը, ինչպես նաև ֆինանսական նոր աղբյուրների որոնումը։ Ձեզ հաջողություն է սպասվում այդ հարցում։ Անցանկալի է բեղնավորումը պլանավորել լուսնային 5-րդ օրը։ Այսօրը ծնված մարդիկ շատ շարժուն են, բծախնդիր, բայց նրանք շատ թշնամիներ են ստեղծում և չարագործներ։ Այսօր կարող եք սանրվածքներ անել։ Շքեղ մազերով դուք ոչ միայն ավելի գրավիչ կդառնաք, այլև մի փոքր ավելի կհարստանաք։ Այսօրը լուսինը ոչ միայն կբայլավի մազերի աճը, այլև կհանգեցնի ունեցվածքի ավելացմանը։ Բայց բացի այդ, դուք պետք է ժամանակ հատկացնեք ինքներդ ձեզ և ձեր սիրելին։ Մազերը նույնպես կարող եք ներկել, հիանալի ժամանակ է։ Հինգերորդ լուսնային օրը ավելի լավ է հետաձգել բոլոր տնային գործերը։ Խորուրդ չի տրվում վերանորոգել և տուն կառուցել։ Առողջություն։ Լուսնային 5-րդ օրը ստամոքսը խոցելի է։ Լուրջ վերաբերվեք սննդակարգին, մի ծանրաբեռնեք ստամոքսը, մի կերեք ծանր սնունդ։ Բացառեք ֆիզիկական ակտիվությունը։ 5-րդ լուսնային օրը հիվանդացողները պետք է անհապաղ դիմեն բժշկի և շտապ միջոցներ ձեռնարկեն, քանի որ հիվանդությունը շատ վտանգավոր է, կարող են լինել բարդություններ։ Բարենպաստ չէ ֆինանսական հարցեր լուծել, նոր գործերը ոչ մի արդյունքի չեն բերի։ Ավելի լավ է կենտրոնանալ սկսված գործերի լուծման վրա, նաև եթե կարող եք ապատվեք ձեր բոլոր պարտքերը։ Նպատակին հասնելու համար գործողություններն ու մտքերը պետք է լինեն բարի և մաքուր, դրա համար պետք է լինեք կրեատիվ և հաստատակամ։ Հետևեք լուսնի խորհուրդներին, որպեսզի ճիշտ սկսեք ձեր գործունեությունը։ Եթե ձեր գործերը հաջողություն չեն բերում, ապա փոխեք աշխատելաոճը։ 5-րդ լուսնային օրը գործնական շփումները պետք է բացառվեն կամ գոնե սահմանափակվեն, տարբեր անկանխատեսելի իրավիճակներից խուսափելու համար։ Նպատակասլաց մարդու համար լուսինը ելք կհուշի դժվար իրավիճակից։ Եթե հավատում եք նշաններին, ապա ձեր կործրած մանրուքը, լինի դա կոպեկ, թե ինչ-որ մի այլ մանրբան, ապա ձեզ հաջողություն կբերի։ Եթե դրսում որևէ կոպեկ եք տեսնում կամ մետաղական որևէ դրամ, ապա մի վերցրեք դրանք ավելորդ խնդիրներից խուսափելու համար։ Ամեն մարդու էներգիան իր ձեռքի մեջ է և այն կարող է փոխանցվել ձեզ։ Եթե այսօր երազում կտեսնեք անհանգստություն, իրար հետ կապված կապ չունեցող ինչ-որ երազներ, դա նախազգուշացում է, որ կարող եք հիվանդանալ։ Երջանիկ է այն մարդը, ով ծնվել է լուսնային 5-րդ օրը, քանի որ նա երբեք չի գիրանում։ Այգեգործություն։ Այսօրը շատ բարենպաստ է բույսերին պարարտացնելու և սնուցելու համար։ 5-րդ լուսնային օրը կրեք փիրուզագույն զարդեր, և դա ձեզ հաջողություն, առողջություն, երջանկություն և երկարակեցություն կպարգևի։
Այսօր մի անհանգստացեք, մի բարկացեք, պատվեք ձեր ծնողներին, ուսուցիչներին, ազնվորեն վաստակեք ձեր ապրուստը, երախտապարտ եղեք բոլոր կենդանի էակներին. Լցրեք ձեր կյանքը խաղաղությամբ, հանգստությամբ, բարիությամբ եւ ուրախությամբ. Հիշեք, որ եթե այսօր լավ գործ չեք կարել, ապա այսօր նա պարզուն է անցել եւ դուք կատարելության չեք ձգտել. Ինչ կարող եք անել այս լուսնային օրը? Մնացեք հանգիստ եւ հավասարակշռված. Երկարաժամկետ եւ կարճաժամկետ պլանավորեք ձեր գործունեությունը։ Մտածեք դրամաբանորեն, մի տրվեք զգացմունքներին։ Փոփոխություններ կատարեք առկա պլաններում։ Գնահատեք արդեն ձեռք բերվածը։ Վճարեք պարտքերը եւ վարկերը։ Հավատարիմ մնացեք ձեր սննդակարգին եւ թույլ տվեք ինչ որ համեղ բան անել եւ ուտել, իհարկե։ Պատրաստել։ Ինչից պետք է խուսափեք այս լուսնային օրը։ Կասկածեք ինքներդ ձեզ։ Անհանգստացեք մարդուկների համար։ Այդ ամենը պետք է հանեք այսօր։ Իրականացնել կարևոր ֆինանսական գործարքներ եւ մի կատարեք իմպուլսիվ գործողություններ։ Եվ իհարկե, օրը 5-7-ի է։ Դա Յուպիտերի օրն է, կատարյալ է ինքնազարգացման, կարիերայի, ճնշող ամեն ինչից ազատվելու եւ ձեզ վաղուց հետաքրքրող հարցերի պատասխանները գտնելու համար։ Յուպիտերը կտա ձեզ վստահություն եւ հավանություն ձեր բոլոր կատարած առատաձեռնության դիմաց։ 5-7-ի օրը բարենպաստ է կրթության, կարիերայի, ճանապարհորդության եւ ֆինանսների հետ կապված ցանկացած գործի համար։ Եվ 5-7-ի օրը հիանալի օր է ձեզ համար նոր նպատակ դնելու համար, թե կարիերայում, թե անձնական կյանքում։ Ճակատագիրը եւ ձեր գործունեությունը ամեն ինչ, վերցրեք ձեր ձեռքը։ 5-7-ի օրը հարմար է սովորելու, նոր հմտություններ ձեռք բերելու եւ կարողությունները ստուգելու համար։ Խելամիտ մոտեցմամբ, բարի համբավի եւ աշխատասիրության շնորհիվ մարդը կարող է մեծ շահույթ ստանալ այս օրը։ Եվ այսօրը կատարված ներդրումները կարող են լավ եկամտի աղբյուր լինել։ Օրվա բացասական կողմը դա Յուպիտերի էներգիան մարդուն ինքնավստահություն է տալիս, եւ նա կարող է սկսել հավատալ, որ ինքը միշտ ճիշտ է, նույնիսկ եթե իրականում նա պետք է հետ քաշվի եւ լսի ուրիշներին։ Մարդը կարող է սկսել իր կարծիքը պարտադրել ուրիշներին, ամբողջովին ընկղմվել սեփական մտքերի մեջ կամ ժամանակ հատկացնել դատարկ խոսակցություններին, որոնք գործնական արժեք չունեն։ Այսքանը սիրելիներս։ Լուսինա կանգնած դիրք չունի այսօր, հարցնում էին, այսօր կանգնած դիրք չունի։ Այդ մասին ես եւ Facebook-ում եւ YouTube-ում տեղադրել եմ արդեն, կարող եք նայել։ Այսքանը լավ եղեք։